Հերթագրվել են 6 պատգամավոր, Նիկոլ Փաշինյան, խնդրեմ։ Պարոն Սահակյան, տիկնակ և պարոնայք ազգային ժողովի պատգամավորներ, ես հիմա ընթերցում եմ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կանոնակարգ օրենքի 101-րդ հոդվածի 3-րդ մասը, վերահսկիչ պալատի հաշվետվության քննարկման ընթացքում հիմնական զեկուցմամբ ելույթ է ունենում վերահսկիչ պալատի նախագահը հարակից զեկուցման պեյական չյով, այսինքն ազգային ժողովի կանոնակարգ օրենքը հստակ իմպերատիվ դնում է, որ հաշվետվությունը պետք է ներկայացնի վերահսկիչ պալատի նախագահը, իսկ վերահսկիչ պալատի մասին օրենքում այդպիսի մի ձևակերպում կա, որ բացակայության և պարտականությունների կատարման անհնարինության դեպքում նրանք կարող է փոխարինել տեղակալը, այսօր նույնիսկ մենք տեղակալի մակարդակով չենք վերահսկիչ պալատը ներկայացված։ Ընդհանրապես, պարոն Սահակյան, սա դառնում է պրակտիկա, նախարարը չի գալիս, փոխնախարարներին են ուղարկում, այսա կսկսեմ վարչության պետերին ուղարկել, ես էլի եմ ասում, հանկարծ սխալ չհասկացվի, ես անձնական որևէ ոչ փոխնախարարի, ոչ վարչության պետի դերակատարումը չեմ ուզում նսեմացնել, բայց ի վերջո Հայաստանի Հանրապետության ազգային ժողովն է ընտրել վերահսկիչ պալատի նախագահին։ Եվ ի՞նչ է նշանակում, մի տարի մոտավորապես ուշացել է այս հարցի քննարկումը, ի՞նչ իրավունք ունի Իշխան Զաքարյանը այսօր ներկա չլինի կամ բացակա լինի, իր ամբողջ գործի անունը այսօր այստեղ ազգային ժողովին հաշվետվություն տալնա, և թույլ տվեք կռահել, որ արդեն բավականին երկար ժամանակ Իշխան Զաքարյանը այս կողմերում չի երևում, որովհետև մեծ պրոբլեմներ ունի, գիտի որ կան հարցեր, որոնց պատասխանը ինքը չունի, և այդ հարցերի պատասխանները շատ լրջորեն առաջ են քաշելու իր գործունեությունը ընդհանրապես Հայաստանի Հանրապետության օրենսդրության, այդ թվում քրեական օրենսդրության հետ համադրելիության հարցը։ Եվ ընդհանուր առմամբ, պարոն Սահակյան, ես կարծում եմ, որ եթե մենք ուզում ենք պահպանել օրինականությունը և ուզում ենք ընդհանրապես ազգային ժողովին պատշաճ մակարդակով իրականացնել հարցերի քննարկումը, պետք է մենք հիմա դադարեցնենք այս հարցի քննարկումը, այնքան ժամանակ, մինչև կանոնակարգով սահմանված կարգով Իշխան Զաքարյանը կներկայանա և հաշվետվություն կտա։ Ես ձեզ կոչ եմ անում հենց հիմա դադարեցնել քննարկումը և հրավիրել վերահսկիչ պալատի նախագահին, շնորհակալություն, որովհետև դա պահանջում օրենքը, դա իմ քմահաճույքը չի։ Պարոն Փաշինյան, իհարկե ընդհանուր առմամբ ոչ այս դեպքում, ես համամիտ եմ ձեր կարծիքների հետ, բայց եկեք տեսեք, որ 90-ական թվականներից սկսած, ես եթե ճակերտներով համարեմ մշակույթ, այս մշակույթը եղել է և ես էլ ջանքեր եմ գործադրում, որպեսզի նախարարը կարողանա այստեղ հանդես գա ազգային ժողովում։ Ես համակարծիք եմ բոլոր պատգամավորներին։ Այս դեպքում որևէ մեկը ինձանից սկսած կարող է հարգելի պատճառով նաև բացակա լինել, այդ դեպքում փոխարինում է նա, ով վերահսկիչ պալատը ներկայացնում է, առավել ևս, եթե խոսքը վերաբերում է, որ Իշխան Զաքարյանին հարցեր կար և դրա համար նա որովհետև վատ կզգար չի եկել, բոլոր հանձնաժողովներում, բոլոր խմբակցություններում, հենց խորհրդարանի պահանջով, մեկ առ մեկ Իշխան Զաքարյանը մասնակցել է օրեր շարունակ, այնպես որ հարցը բավականին լուրջ քննարկման է ենթարկվել, բոլոր հարցերին պատասխանվել է, այսօր մենք պարզապես պիտի արձանագրենք այդ եղելությունը, այս դեպքում մի փոքր մեղ վերաբերվեք և եկեք այդպես կոս ձևով չդիմակայենք այս երևույթին, բայց ձեր առաջարկությունը ինձ համար ընդունելի է նաև ամբողջ խորհրդարանի համար։ Խնդրեմ։ Պարոն Սահակյան, խնդիրը կոշտության ու մեղմության մեջ չի, խնդիրը սկզբունքի մեջ է, և կարծում եմ, որ սկզբունքային զիջումներ պետքա չլինեն։ Առանց այն էլ մենք ուղիղ 10 ամիս ունեինք այս հարցը քննարկելու համար, այս 10 ամսվա մեջ հենց այսօր Իշխան Զաքարյանը բացակայել է, եթե հարգելի է նրա բացակայությունը, ուրեմն հետաձգենք, թող երբ է մյուս շաբաթը, երբ ներկա կլինի, թող գա հաշվետվությունը ներկայացնի, այլապես անկեղծ ասած էլ եմ ասում, սա ոչ քմահաճույքի, ոչ կոշտության, ոչ անձնական վերաբերմունքի արծա։ Պարոն Ավակյան, խնդրում եմ հանկարծ որպես անձնական բան չդիտեք, որ ես նսեմացնում եմ ձեր ներկայությունը, սա սկզբունքի հարց է, պարոն Սահակյան, և եթե շարունակվելու այսպես քննարկումը, ես ուղղակի այս քննարկմանը չեմ մասնակցելու և ուղղակի հեռանալու եմ դահլիճից, շնորհակալություն։
Լևոն Զուրաբյան. Եթե թույլ տաք փոքր արձագանքել, որտեվ պարոն Փաշինյանն է գրվել էր. Խնդրեմ պարոն Ավագյան. Ես հարց չտեսա ինձ իմ հասցեին կամ վերահսկիչ պալատի հաշվետվության հասցեին, դրա համար չեմ միջամտել։ Լավ, շարունակում ենք մեր աշխատանքը։ Լևոն Զուրաբյան, խնդրեմ։ Ես ցանկանում եմ ազգային ժողովի ուշադրությունը գրավել այն փաստի վրա, որ մենք արդեն 3 տարի գործ ունենք վերահսկիչ պալատի հետ եւ Իշխան Զաքարյանի հետ։ Առաջին տարին մեր երբ որ մենք էստեղ էինք, նա եւ երկրորդ տարին նա ռեգուլար գալիս էր, ներկայացնում էր հաշվետությունները, ծրագրերը, անգամ շատ լավ ավանդույթ էր հիմնադրել, գալիս էր խմբակցություններ, խմբակցություններում մենք նրան հարցեր էինք տալիս եւ բավականին մեծ շտկումներ կատարում իր աշխատանքի մեջ եւ ընդհանրապես այդ համագործակցությունը շատ կարեւոր էր։ Բայց հետո, եթե հիշում եք, 12 թվականի քննարկումները, իսկ առավել եւս 13 թվականի քննարկումները առաջացրեցին իսկապես ցնցում այստեղ, որովհետեւ եղան բազմաթիվ բացահայտումներ, որը ցույց տվեցին, որ ահռելի քանակների են հասել պետական միջոցների մսխումները, վատնումները, չարաշահումները եւ այլն եւ այլն, սկանդալային բացահայտումներ, որից հետո մենք ակնհայտ ենք նրան, որ Իշխան Զաքարյանը այլևս ազգային ժողով չի գալիս։ Անցյալ տարի դեկտեմբերին, երբ ծրագիրն էր քննարկվում վերահսկիչ պալատի, նորից ինքը այստեղ չէր։